հիմքերն իր կողքը։ Որն է իր քաղաքական կրեդոն, ինչպես է ինքը աշխարհում տեղի ունեցող գործընթացները գնահատում եւ դիտարկում։ Դրա մասին ոչ մեկս մենք չգիտենք։ Ինքը բնականաբար կարծիք ունի, բայց դրա մասին չի բարձրացրել։ Երրորդ կողմ, չեզոք կողմ, Հայաստանը կենտրոն քաղաքականություն վարել, դա առնվազն բառախաղ կամ կենաց։ Այսինքն ԱՄՆ-ը օգտագործում է Փաշնյանի մանևրելու հնարավորությունները, որ շատ փոքր է, զրոյացնելու։ Անդիմություն, որը հայտ է ներկայացնում Փաշնյանի կահանքից անելու, առնվազն մեկ դաշնակից է։ Այն ինչ արվում է մեզ մոտ կորուստների առումով, թիմ եք շարում Միացյալ Նահանգներն է։ Իրավունք TV-ի հյուրն է ռազմական փորձագետ Պայստազորի գնդապետ Հայկն Ապետյան, շնորհակալություն պարոն Ապետյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Ապետյան, այսօր Եվրամիության երկրների ղեկավարները համաձայնել են դադարեցնել Վրաստանի անդամակցության գործընթացը, այս մասին հայտնել է Վրաստանում Եվրամիության դեսպանը Պավել Գերչինսկին։ Ինչ կասեք այս մասին, փաստորեն Վրաստանը հետ քաշվեց մի գործընթացից, որը Հայաստանում կարծես թե մեկնարկում է։ Ես կարծում եմ Վրաստանը ունի արդեն կենսափորձ հավաքական արեմուտքի հանձնարարականները կատարելուց ինքը միայն դժվել է։ Դժվեց, երբ Աբխազիան կորցրեց, դժվեց, երբ Հարավային Օսեթիան կորցրեց, եւ այսօր Վրաստանի իշխանություններին իշխող վրացական երազանք կուսակցության հիմնադիր ղեկավար Բուջինա Իվանիշուլին պարտադրում է, որպեսզի վերջինս իրականացնի քաղաքական գործընթացներ, որի արդյունքում պետք է երկրորդ ճակատ բացի Ռուսաստանի դեմ, ընդ որում սրա մասին առանձնապես Եվրամիության չինովնիկները բարձրաձայնել չեն ասել, ասում են։ Ես բնականաբար Վրաստանը այս փորձումների մեջով անցել է եւ այդ դասերը իսկապես քաղել է։ Առավելես, որ մի քանի փորձ եղավ Վրաստանում իշխանապողության արեմուտքի կազմակերպմամբ 5-6 չարասյան օգտագործմամբ, եւ ընդ որում դա դեռևս օրակարգից դուրս է չի եկել, դեպասում հոկտեմբերին Վրաստանում խորհրդանական ընտրություններ են։ Ես կարծում եմ, որ հոկտեմբերին եւս մեկ առարկական փորձ արելու Վրաստանում իրականացնել իշխանապողություն արեմեցյան սցենարով, հայտնի Ջին Շարպի հայտնի 158 մեթոդների մեծ մասը օգտագործելով, կիրառելով, եւ այդ իշխանապողության դրոշան, կարծում եմ, պետք է լինի Վրաստանի ներկայիս նախագահ, որը հայտնի Սունտիկինը իր արեմուտքի հետ առավել սերտ համագործակցության տեսլականով, եւ Վրաստանը դարձնել մոտ ապագայում երկրորդ Ուկրաինա, այնպես ինչպես փորձարարվում է Հայաստանը դարձնել երկրորդ Ուկրաինա, այսինքն խնդիրներ, որը պետք է առաջացնի Ռուսաստանի նկատմամբ մեր երկրի եւ նույնը Վրաստաննա վերաբերում տարածքային ամբողջականության կորուստներով, մարդկային կորուստներով, ավերով, պատերազմներով։ Նա Վրաստանը հետ քայլ անում, եւ Վրաստանի հետ քայլը կարծես թե Հայաստանի օրվա իշխանությունների համար ցուցիչ չէ, այնինչ պետք է լիներ։ Հայաստան նոր է մտնում այդ կորստաբեր ընթացքի մեջ, իհարկե առաջին կորստաբեր ընթացքը դա Արցախի կորուստն էր, բայց հիմա Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության նկատմամբ է փորձարվելու արեմուտքի կողմից արավելագույն կորուստներ ունենալ, որպեսզի Ռուսաստանը հարավիրողությամբ ունենա խնդիրներ։ Պարոն Ապետյան, բայց իշխանության մեջ 5 հոգով 6 երկ են երկում, հա, հենց նույն Եվրամիության անդամակցելու հետ կապված Ալեն Սիմոնյանը երբ հայտարարում է, որ այդ հանրաքվը պետք է ի վերջո մի օր լինի, դրան հաջորդում է Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, որ ինչ հանրաքվ է, ընդհանրապես մեզ Եվրամիությունում սպասում են, որ մենք այն հանրաքվը անցկացնենք։ Այո, դուք ճիշտ եք նկատել, ինչու Փաշինյանը աստորեն իր կուսակիցներից, օրինակ իր Մարնի ղեկավարի պարտականությունը կատարող անձի հայտարարություններից հետ քայլ արեց, ասելով, որ իբր
մեր ժողովուրդը ուզում է Եվրամիություն, բայց մեզ հարցեր կարող է տալ, իսկ Եվրամիություն ուզում է, որ Հայաստանը մտնի, եւ այդպես մի շարք հարցեր, որտեղ իրենք դեռևս պատասխաններ չունեն։ Ես կարծում եմ, այլ փաթեթավորում են ուզում անել։ Այսինքն իրականում ոչ թե Եվրամիության մտնելու հարակվ է, իսկ այդ գործընթացը շատ հստակ ճանապարհային քարտ է ունի։ Այո, առաջինը Եվրամիությունը կեցված դրսևորի։ Իդեպ Վրաստանի դեպքում Եվրամիությունը կեցված դրսևորել էր եւ ցանկություն հայտնել էր, որ Վրաստանի ցանկության դեպքում իրենք կարող են ճանապարհային քարտեզով աշնաբար Վրաստանը դարձնել ԵՄԱ-ն։ Իրավական այդ գործընթացը փաստացի մեզ մոտ չկա եւ բուն խնդիրը Եվրամիության անդամակցությունը չի Հայաստանի, այլ Հայաստանում նոր սահմանադրության ընդունումը։ Ասեմ ձեզ, որ քանի որ դա այսպես կոչված խաղաղության պայմանագրի ստորագրման համար պայման է Ալիևի կողմից, որ իդեպ առաջին անգամ Հայաստանի նոր սահմանադրության պայմաններում ինքը պատրաստ է ստորագրել խաղաղության պայմանագիրը, հնչել է դեռևս 2021 թվականին, այնպես որ նոր չի, բայց ես վերջին շրջանում պարբերաբար Ալիևը այդ նախապայմանը դնում է։ Հիմա խնդիրը նաև, որ եթե հանրակվե լինի նոր սահմանադրության, ապա մեծ հավանականություն կա, որ 50% գումարած մեկ մեր երկրի ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիները չեն մասնակցի, այսինքն դա կձախողվի։ Մինչև Տավուշը հանուն հայրենիքի շարժման առաջանալը, իշխանությունները փորձում էին մցնել քարոշչական տեղեկատվական օրակարգ նոր խորհրդանական արտահերտ ընտրությունների միտքը, որպեսզի մարդիկ, կուսակցությունները այնուամենայնիվ գնան ընտրատեղամասեր, նույն օրը պետք է լիներ, հա, եւ արտահերտ ընտրությունը եւ հանրակրվեն նոր սահմանադրությամբ, եւ այդ 50% գումարած մեկը ապահովեր, վերջում էլ բնականաբար կհաղթեր նկարիչը, այսինքն կենտրոնական ընտրական հանձնաժողովը ու ղեկավարը, որը Փաշինյանի մտերիմ մարդն է, այսինքն ինչ Փաշինյանը ասեր, այդ անձին դա իրականություն կներ։ Բայց քանի որ Տավուշը հանուն հայրենիքի շարժումը որոշակի փոփոխություններ առաջացրեց մեր հայկական իրականության մեջ, իսկ իրականությունը այն է, որ սկզբունքորեն չի բացառում, որ իշխող կուսակցությունը արտահերտ խորհրդանական ընտրություններից հետո ուղղակի ֆիասկո ապրի, խայտառակ պարտություն կրի։ Դրա համար իրենք արտահերտ խորհրդանական ընտրություններ անցկացնել օրակարգը փակեցին, մցրեցին Եվրամիության հանրակրվե, այսինքն մեկ օրվա մեջ երկու հանրակրվե, սահմանադրություն նոր եւ ԵՄԱ անդամակցություն, որով գոնե նվազագույն ապահովեն 50% գումարած մեկ, ուրեմն մասնակցություն մեր երկրի ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիների։ Բայց այստեղ էլ խնդիրներ կա, ամենայն հավանականությամբ երևի թե Փաշինյանի հուշել են, որ այդ պրոցեսը ևս կարող է ցախողվել Եվրամիության հետ կապված անդամակցության, որտեվ ասենք օրինակ գոնե նվազագույնը ուսումնասիրել, ինչու է Մեծ Բրիտանիան ժամանակին դուրս եկել ԵՄԱ-ից, ինչ հիմնավորումներով, իսկ միգուցե այդ հիմնավորումները մեր իրականության վրա կարելի է պրոյեկտել, եւ դա իշխանությունների համար խնդրահարույց կարող է լինել։ Ես առաջին փակագծեր չբացում, ես կարծում եմ, որ իշխանությունները հասկացել են, որ սա Եվրամիության անդամակցությունը կարող է ցախողվել, իսկ մարդիկ հրապարակավ կոչտեցված դրսևորեն, առավելևս որ Եվրամիության մեջ որոշումները կայացում է ոչ թե ամեն ԵՄԱ անդամ պետություն մեկ ձայնի իրավունքով, այլ բնակության թվաքանակով։ Կարելի ասել, որ ԵՄԱ-ի որոշումների համար կա հսկիչ փաթեթ, եւ այդ հսկիչ փաթեթը 4 պետություն է։ Առաջին գերմ Մեծ Բրիտանիան դուրս եկա, դա Գերմանիան է, Ֆրանսիան, Իսպանիան եւ Իտալիան, մնացածը ընդհանրապես կատարողական, հա, այստեղից հետևություն, որ մյուս պետությունները գոնե որոշումների կայացման վրա էական որից ազդեցություն չեն ունենա, ի տարբերություն օրինակ ԵՄԱ-ի այդ որոշումների կայացման մեխանիզմի, օրինակ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում, Եվրասիական տնտեսական միությունում յուրաքանչյուր պետություն ունի մեկ ձայնի իրավունք, անկախ նրանից, թե այդ պետության տարածքում որքան բնակիչ կա, եւ
այդ բնակության թիվը ընդհանուրի մեջ քանի տոկոս է կազմում։ Սա էական տարբերություն է։ Մարո Հոպեյան, դուք անդրադարձաք, որ շարժումը, հա, Բագրատ Սրբազանի գլխավորությամբ կարողացավ զսպող դառնալ այդ արտահերտ ընտրությունների, այսպես ասած, հնարավոր սցենարի դեպքում։ Արդյոք դրանով ավարտեց իր գործառույթն ու առաքելությունը, թե դեռ ինչ որ անելիք կա եւ կարելի է հույսեր կապել այդ խոսքի շարժման։ Այո։ Գիտեք, ասենք, ըստ Բագրատ Սրբազանի իրենք պատրաստում են աշնանան սեպտեմբերից սկսած ուրեմն առավել ակտիվ պայքար իշխանության համար, բայց այստեղ մի շատ կարևոր հանգամանք կա։ Այո, իշխանությունների դեմ տարբեր տարամբռումներ ունեցող, դրամագծային հակառակ մոտեցումներ ունեցող քաղաքական միավորներ կան, որը այս պահին արիելևի Բագրատ Սրբազանի կողմն է։ Բայց որ պահին Բագրատ Սրբազանը բարձրաձայնեց, իսկ ինքը չի կարող չբարձրաձայնել, հակառակ դեպքում պայքարը անիմաստ է դառնում, ինքը պետք է բարձրաձայնի, ասելով երկրի տեսլականի զարգացումները ներքին քաղաքականության, արտաքին քաղաքականության, ներկա իրավիճակի գնահատականը, սա պետք է տրվի, որպեսզի մարդկանց համար հստակ լինի, այս նոր միավորը, որը վաղ թե ուշ հայտ է ներկայացնում իշխանության ձևավորման, իսկ ինքը այդպեսի հայտ արդեն ներկայացել է, որտեղ Փաշինյանի հրաժարականն է ուսում։ Բայց միևնույն ժամանակ ասում, որ քաղաքական չի այս շարժումը։ Դա այդպես ասում է, որ պահին քաղաքական պահանջ ես ներկայացնում, արդեն շարժումը քաղաքական է, իսկ Փաշինյանի հրաժարականը քաղաքական պահանջ է, ճիշտ է։ Ուրեմն ինքը չի կարող, որքան էլ որ փորձեն մանևրել, չի կարող վախթեր չասել ներկա գնահատականը, իրավիճակի, ներքաղաքական, արտաքին քաղաքական և տեսլականը, ինչ խնդիրներ, ինչպես պետք է լուծվեն, ինչ մարտահրավերներ, ինչպես պետք է կասեցվեն, ինչ սպառնալիքներ, ինչպես պետք է չեզոքացվեն, սա պետք է ասի։ Այն որ պահին ինքը դրա մասին բարձրաձայնի, այստեղ արդեն ակնհայտ է Փաշինյանի հրաժարականը պահանջող տարբեր կուսակցությունների, հասարակական կազմակերպությունների, անհատների, փորձագետների, մեր երկրի քաղաքացիների մոտ արդեն կողնորոշվելու հստակ հող է նախապատրաստում։ Մարդիկ պետք է իմանան Բագրատ Սրբազանը կամ այդ շարժումը ինչպես է տեսնում, օրինակ, անվտանգային հարցերը լուծել, օրինակ, Ադրբեջանը պարտադրում է Հայաստանին զիջումներ, Փաշինյանը չի դիմադրում այդ զիջումները, փորձում է ընդամենը ժամանակի ձգում, որ ներսում ներքաղաքական պայթյուն չլինի, հա, այսպես ասենք, մի անգամ էլ չզիջի ամեն ինչ, ինչ որ Ադրբեջանը ուզում է։ Բայց նույն այդ հարցերի լուծումը ինչպես դա պետք է կանխարգելի, օրինակ Բագրատ Սրբազանը առեսուտ չի տվել, որովհետև չի լուծվել գլխավոր խնդիրը, հա, չարիքին, այսպես ինչպես իրենք են ձևակերպում, չարիքը չի հեռացել։ Իրավ չարիքը, ասենք, հեռացավ, ինչպես է Բագրատ Սրբազանը տեսնում լուծումը, այսինքն հեռանալուց հետո նոր պետք է հանրային, ասենք, ամիսներով քննարկում լինի, ինքը ո՞ւմն է լսելու, ովքեր են իր կողքը, որն է իր քաղաքական կրեդոն, ինչպես է ինքը աշխարհում տեղի ունեցող գործընթացները գնահատում և դիտարկում, դրա մասին ոչ մեկս մենք չգիտենք, ինքը բնականաբար կարծիք ունի, բայց դրա մասին չի բարձրաձայնվել։ Օրինակ այսօր աշխարհը հաստորեն բազմաբևեր աշխարհի կայացման վերջին փուլում է գտնվում, 5 րոպե պակաս միջուկային պատերազմի, կարելի է ճգնաժամ երկու իրավիճակն է, իսկ ռուսական ռազմական նավեր, այդում սուզանավերը Կուբայում են, Ֆլորիդայից 60 մղոն հեռավորության վրա, հիպերձայնային արագությամբ հրթիռներ այդ նավերի վրա դրված, միջուկային մարտագլխիկներով զինված, Միացյալ Նահանգների ցանկացած թիրախ կարող են հարվածել 1.5-2 րոպե։ Մենք գնահատենք, թե որտեղ աշխարհը հասել, և մեր տարածաշրջանում Ադրբեջանը, Թուրքիան ինչ հավակնություններ ունեն, իրենց մեջքին կանգնած Մեծ Բրիտանիան ինչ խնդիրներ ունի, մեր հարևան Իրանի դեմ ինչ մարտահրավերներ, հա, կարող են նետվել մասնապես Իսրայելի կողմից Հեզբոլայի դեմ պատերազմ սկսելու, հա, ինչ կարող առաջացնել, այս բոլորի պատասխանները միգուցե ինք ունի, բայց չի հրապարակայնացվել։ Պարոն Հոպեյան, բայց իրավիճակը փաստորեն այդքան էլ օրհասական չէ, եթե մենք կարող ենք հնարավոր զարգացումները տեղափոխել, օրինակ, աշնանը։ Ոչ, ես համակարծիք չեմ, որովհետև այն զարգացումները, որ հիմա գնում են,
իրենք չեն սպասում սեպտեմբեր, հոկտեմբեր ամիսները։ Օրինակ ռուսական ռազմական նավերը Կուբայի ափերին են։ Օրինակ հավաքական արևմուտքը, Եվրամիության, ՆԱՏՕ-ի անդամ երկրները, Միացյալ Նահանգները պատրաստվում են Ռուսաստանի դեմ Ուկրաինայի տարածքում ցամաքային պատերազմ, բայց ոչ ինչ դալինի իրենք երկինքը պետք է վերցնեն։ Երկինքը վերցնելու առաջ պետք է խոցվի Ռուսաստանի կենտրոնական և հեռավոր արևելյան մասում բոլոր այն կայանքները, հակաօդային պաշտպանության, ռադիոէլեկտրոնային պայքարի հակաարդերային, ուրեմն պաշտպանության միջոցները արագ և վաղաժամ հայտնաբերման։ Դա պետք է խոսվի, որ ըստ ՆԱՏՕ-ի ռազմավարության երկինքը, քանի դեռ իրենք չունեն բացարձակ իշխանություն երկնքում, իրենք ցամաքային օպերացիա չեն անում գետնի վրա, այո։ Դրանով դա ունենան, նրանք պետք է խոցեն հեռար հարթիրներով։ Բայց այդ հեռար հարթիրները, որոնք կառավարվում են տրամադրվող երեք պետությունների կողմից, մասնավորապես Ֆրանսիա, Մեծ Բրիտանիա և Միացյալ Նահանգը, Գերմանիան հրաժարվեցի տրամադրել։ Որպեսզի դա օգտագործեն, իրենք չգիտեն իսկ Ռուսաստանը ինչ պատասխան կարող է տալ, օրինակ։ Եվ պատասխանը կարծեմ Ռուսաստանը պատրաստ է, օրինակ օգտագործելով Հեզբոլայի և հուսիտների հակա-արևմտյան, հակա-իսրայելական, հակա-ամերիկյան կեցվածքը, այդ թվում նաև Իրան Իսլամական Հանրապետություն, իրենք կարող է ուղղակի այլ կողմերից հարվածներ հասցնել։ Օրինակ իրենք ունեն իրենց տրամադրության հարթիռներ, ինչպես իդեպ Ամերիկան, Մեծ Բրիտանիա, Ֆրանսիան տալիս են Ուկրաինային, բայց իրենց կողմից է կառավարում իրենց տիեզերանավերով, արբանյակներով և անօթաչու կառավարող թռչող սարքերով, հա։ Ելքը թռիչքային Ուկրաինայի տարածքից կարողանում, բայց այդ հարթիռների ծրագիրը թռիչքային թիրախների ընտրությունը դրսից է, հա։ Հիմա օրինակ արևմուտքը չգիտի, իսկ այդ դեպքում Հեզբոլլահը ինչ հարթիռներ կարող օգտագործի։ Ասում են հուսիտները իրենց ռազմաշնորհվելական համալիրի նոր նվաճում ունեն նավերի դեմ առավել էֆեկտիվ հարթիռներ ունեն, պրատիվակամերնի ռակետի, որը ասում են շատ մոտ է ռուսական արտադրության։ Իդեպ ես վերջերս հուսիտները հարվածել էին ԱՄՆ-ի մի ավիակիրի, Էյզենհաուեր անունով, երկրորդ թիվ ընկել էր իր վրա և քարշակով տալել էին, նավով տալել էին։ Եվ Միացյալ Նահանգները Եմենը չոչնչացրեցին, չէ՞, հուսիտները Եմենում են։ Ուզում եմ ասել, որ այդ ռուսական և իրանական արտադրության հարթիռներն ու անօթաչումները ցանկացած պահին ասիմետրիկ պատասխան այլ տեղերից կարող է թռչել դեպի Լոնդոն, դեպի Փարիզ, հա, դեպի Վաշինգտոն, կարող են, իդեպ ասում, Հյուսեն Կորեայի և Վիետնամի հետ նոր հարաբերությունները ռազմական, ռազմատեխնիկական Ռուսաստանի կողմից կնքող պատահական չէ, ճիշտ է։ Եվ հետեաբար արևմուտքը հիմա երկնթակի առաջ չկա, ինքը պետք է շարունակի պատերազմը, իսկ ինքը ցանկանում է, որպեսզի Ուկրաինայում քանով ռեսուրսը վերջացել է, մեծ հաշվով վերջացել է, առավել մարդունակ ստորաբաժաններում թվաքանակը 15-ից մոտ 25% է մնացել, իրենց պետք է, որ առավել մոտիվացված պետություններ, այդ թվում նաև Լեհաստան, այդ թվում Մեծ Բալթյան Հանրապետությունը կողմից հարված դեպի Ռուսաստան, հա, ընդ որում իրենք կարող են այդ կռիվը Ուկրաինայի տարածքում անել, բայց Ռուսաստանը դեռ համաժեք քայլեր ունի։ Եվ հետեաբար այստեղից հետևություն, որ իրենք չեն սպասում սեպտեմբեր ամսին, այսինքն պրոցեսը շատ մեծ արագությամբ գնում է։ Այդ թվում նաև Ադրբեջանի կողմից անընդհատ զորավարժություններ անցկացնելն է, ոչ միայն իրենց զինված ուժերի ստորաբաժանների միջև, այլև ներգրավելով այլ պետություններ, այդ թվում Թուրքիայի, Պակիստանի, Վրաստանի, ես վերջերս Վրաստանը ընդհանրապես մեկ անգամ հրաժարվեց, բայց ոչ այդ մասնակցությունը։ Եվ դրան համարժեք մենք որևէ զորավարժություն չենք անցկացնում, պարոն Պետյան, սա որևէ բացատրություն ունի։ Ունի, որ մենք պիտի հաղթողի ողորմածության ապավինենք, այսինքն Ադրբեջանի ինչ ուզելու է մենք տալիս ենք, այսօր Փաշինյանի ամբողջ մարտավարությունը իր իշխանությունը պահելու գինը իր համար մի կարմիր գիծկություն ունի, որ ինքը իշխանությունը չհանձնի, ինքը պատրաստ է ամեն ինչ զիջել։ Հիմա այս իրողության մեջ, երբ շարժումը, որը քաղաքական հայտ է ներկայացնում, ինքը ներկայացել է ու իշխանությունը չի լինելու, բա դու չես գնահատում, որ 5 րոպե պակաս Հայաստանը ուղղակի կարող է ռազմական ագրեսիա ենթարկվի, դրա դեմ ինչպես ես առնելու,
որ երկրներն են քեզ օգնելու։ Ու մասնապես հավաքական անտանցիոն պայմանագրի կազմակերպություն բարբերաբար ասում էր հայ-ադրբեջանական սահմանում իրենք տեղական դիտորդների խաղապա ուժեր։ Պարոն Աբեջյան, նախորդ շարժումներն էլ այնպես չէ, որ շատ հստակ ասում էին, թե որն է լինելու իրենց արտաքին քաղաքական տեսլականը, մյուսները ըստ էության, եթե խոսքը հոգևորականի մասին է, բայց քաղաքական գործիչները եւս շատ անկեղծ եւ շատ համարձակ չեն իրենց հայտարարություններում։ Դե այդ նշանակում է, որ իրենք կրկնակի խաղ են խաղում։ Իրեն պետք է այսօր, գիտեք ինչ, եկեք սկսենք, հա, Հայաստանի Հանրապետության 3 նախագահների կառավարման տարիներին տրված էր հնարավորություններ 3 նախագահները կառավարման մանևրով։ Այնպես չէ, որ մենք շատ այդքան խելացի ենք, շատ հզոր ենք, որ ինչպես ներկայացնում, որ ինձ համակարծիք չէ։ Ուղղակի բազմաբևեր աշխարհի կայացման համար պետությունների մրցակցությունը տակ ֆազայում չէր, գետնի վրա լուրջ պատերազմ չէր, իսկ 22 թվականի փետրվար 24-ից մտավ, չէ, այդ գործընթացը մինչ իսկ պատերազմ։ Այդ ժամանակ ցանկացած պետություն ինքը պիտի կողմնորոշի, ինքը որտեղա։ Երրորդ կողմ, չեզոք կողմ, Հայաստանը կենտրոն քաղաքականություն վարել, դա առնվազն բառախաղ կամ կենաց։ Իս ովքեր որ այդպես լուրջ դեմքով նման բաներ ասում են, ես ասում եմ ավելի լավ, բան, կենաց ասեք, քաղաքական ենթատեքստով կենացնել են դրանք, որովհետև մեր գլխին բականին այսպես խիտ կայծակ եւ ամպրոպ կարող է պայթել ամպրոպ, իսկ մենք ասում ենք, չէ, մենք սեպտեմբերին կսկսենք։ Եղբայր, մեզ ոչ մի չէ սպասելու սեպտեմբերին, դու սկսես, թե չէ, բա ալևխ ինչի սկսում, չի սպասում սեպտեմբերին սկսի ինչ որ զորավարժություններ, ասի դե հիմա ամառան մեկ չհանգստանանք, ինչա՞ վրա վրա զորավարժություն, ո՞ն դեմ անել է։ Բնականաբար առաջին թիրախը մենք ենք, չէ՞։ Բա եթե այսօր անդիմությունը փողոցային, այսպես փողոցում առավել ակտիվ, կոնկրետ շարժման մասն է խոսքը, եթե դու կեցված չես դրսել, որ քո երկրի պաշտպանության հետ կապված, ասես Նիկոլը գնա, ես էլ ասում Նիկոլը ընդհանրապես ոչ մի բան չի որոշում Հայաստանի կարևորագույն մարտավարական հարցերում, ել չեմ ասում ռազմավարական, Նիկոլ բացարձակապես ոչ մի բան չի որոշում։ Ավասիկ իմ ասածը վերացական չի, ես ասեմ, երբ փողոցում ակտիվություն եղա եւ ինչ որ ձեւով վտանգ էր այսպես առաջանում իշխանապահության, նայեք Հայաստանը ովքեր եկան։ ԱՄՆ կենտրոնական հետախուզական վարչության տնօրինի տեղակալը։ Պետք քարտուղարի երկու տեղակալներ, այո, կոնգրեսականներ իրենց պատվիրակություններով երեկել միջազգային զարգացման գործակալության USAID-ի ղեկավար, ղեկավ։ Այսինքն, ինչու են իրենք գալիս։ Եթե ինքնիշխան որոշումներ դիկտացիա Փաշինյան, այդ ինչ գալիս են, ինչ են խորհուրդ տալիս, կամ ինչ են պարտադրում, կամ ինչ են պահանջում։ Եվ առավել քան վստահաբար եմ ասում, ես հարցնում Փաշյան Նիկոլը ոչինչ չի որոշում։ Իրեն ինչպես ասում են, իդե պաշտոն խորհրդականներին չի լսում, չէ՞։ Ինքնավորոշում կայացնում, ճիշտ է։ Եվ դա իրականությունը շատ մոտ է։ Իդեպ այդպիսի կառավարում իրականացնում է նաև Ֆրանսիայի նախագահ Մակրոնը։ Իսկ գիտեք ինչու։ Որտեվ խորհրդականները չէ, որ պետք է խորհուրդ տան։ Այդ անձը ղեկավար կոչեցյալը ինքը հանձնարարական է ստանում։ Բանավոր կամ գրավոր։ Մակրոնը Ռոչիլդների ստրուկն է։ Ռոչիլդներն են բերել Ֆրանսիայում իշխանության Մակրոնին։ Փաշինյանին ևս բերել են, այնպես որ այնպես չի, որ խորհրդականները խորհուրդ տան, Նիկոլն է լսի, ասի, այս խորհրդականը ասես խորհուրդ տվեց, տեսնեմ որն է ճիշտ։ Ինքը հանձնարարական է կատարում։ Իսկ որքանով Նիկոլ Փաշինյանի հանձնարարականներին կատարողներ են Ալեն Սիմոնյան, Արմեն Գրիգորյան, այդ ձենը շատ մարդիկ նրանց հետ առանձին են հանդիպում, կարծես թե։ Դա Փաշինյանի գլխին մահակ է։ Փաշինյանը չփորձի մանևրել, չփորձի խաղեր տալ։ Իդեպ այդպիսի մահակ է նաև փաստացի մեր երկի քաղաքացիների ներկայությունը փողոցում եւ այդ շարժման առաջնորդող խմբը, դա եւս մահակ է։ Այսինքն ԱՄՆ-ը օգտագործում է Փաշինյանի մանևրելու հնարավորությունները, որ շատ փոքր են, զրոյացնելու։ Ինն ասում են, եթե դու քեզ նորմալ չես պահում, ավասիկ օրինակ էս հունիս 12-ի հայտնի դեպքերից առաջ եւ հետո առաջինը ԱՄՆ դեսպանում է հանդիպել, Փաշինյան Նիկոլը չի հանդիպել։ Ալեն Սիմոնյան, Ալեն Սիմոնյանը, այսինքն Ալեն Սիմոնյանը պատրաստել Փաշինյանի աթոռին նստել։ Եվ Փաշինյանը հստակ հասկացավ,
Եթե հիշեք այդ օրին ազգային ժողովում նա անընդհատ ասում էր հապկից դուրս գալու մասին եւ Ռուսաստանի հետ կապերը առավելագույն վատացնելու, չէ՞, պահանջ է դա։ Ամենի պահանջն է, ասում են հիմա պետք է ասես, չես ասում, տեսեք Ալենը պատրաստ է մի կոմից, Արմեն Գրիգորյանը պատրաստ է, քո տեղում ես դու։ Արմեն Հապետյան, դուրս է գալիս, որ խորհրդարանը եւ փողոցը, այսպես ասած, հերակառավարվում է դրսից։ Երկինն ամբողջովին կառավարվում, հերակառավարվում դրսից, այո։ Իսկ այդ շղթայից դուրս որևէ գործընթաց հնարավոր է, թե այլևս ոչ։ Ասեմ ձեզ, այստեղ կա մի պետություն, որը առարկայապես ներկայություն ունի։ Դա Ռուսաստանի Դաշնությունն է, իր ռազմական միավորներով, այն է 102 ռազմաբազա եւ Հայաստանի Իրանի եւ Հայաստանի Թուրքիայի միջեւ սահմանում կանգնած Ռուսաստանի Դաշնության անվտանգային դաշնային ծառայության սահմանապահ զորքերով։ Սա իրողություն է, այո։ Կա նաև Հայաստանը որպես Եվրասիական տնտեսական միության անդամ եւ այստեղ ռուսական տնտեսվարող սուբյեկտներ, այդ երկաթուղու հետ կապված, ատոմականի հետ կապված այլ ոլորտներում Ռուսաստանը ներկայացված է։ Այսինքն Հայաստանում գնում է մրցակցություն շատ բնական է, այո։ Եվ այդ մրցակցության պարագայում եթե Հայաստանի օրվա իշխանությունները ամենի ցանկությամբ փորձելու են ամեն ինչ անել, որ Ռուսաստանին դուրս տանել, այդ նշանակում է, որ ցանկացած անդիմություն, որը հայտ է ներկայացնում Փաշինյանի կահանքից անելու, առնվազն մեկ դաշնակիցն է պետության տեսքով, դա Ռուսաստանի Դաշնությունն է։ Հիշեք, հունիսի 12-ի հայտնի դեպքերից հետո, Բախմից հետո, երկու օր հետո ԱՄՆ դեսպանության հայտարարությունը, որ ապտակեր Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու։ Պարզվեց, որ մեր քաղաքացիներն են մեղավոր ծեցվելու համար, կտանքների, բռնությունների ենթարկվելու եւ ձերբակալվելու։ Իսկ ոստիկանները խրախուսում են ԱՄՆ դեսպանատան կողմից։ Ինչ է կարծում դրանից հետո շարժում համարժեք կեցված դրսեւորեց, ըստ էս ոչ որևէ ակցիա, համենայն դեպս որևէ դեսպանատան դիմաց մենք չտեսանք։ Ինչ որ նամակ մի 2-3 շաբաթ հետո ինչ որ նամակներ է տրվել դեսպանություններին, ԵՄ-ը չել ասում, չգիտենք։ Ինչ որ պատասխաններ ա ստացվում, ինչ չեն հրապարակայնացնում, բայց մենք չիմանանք, շարժումը մասնապես ԱՄՆ-ի ու ԵՄ-ի կեցված կես այդ դեպքի իրադարձությունների հետ կապված ինչպես է։ Պարոն Հապետյան, առնվազն մի համատություն կլիներ պատկերացնել, որ ԱԺԲ-ն օրինակ գնալու է Ամերիկայի դեսպանատան դիմաց ինչ-որ ակցիաներ, քանի որ այս շարժման ակտիվ դերակատարներից է նաև այդ քաղաքական ուժը։ Դուրը մեկ է կարծենագրենք, որ ելնելով այդ իրողություններից, ելնելով նրանից, որ ԱՄՆ-ի դեսպանի առնվազն, եթե այսպես անկեղծ ու անաչար, առանց այսպես հաջող կեցված դրսևորելու առանց վախերի ցանկացած անդիմադիր շարժման ղեկավար եւ ղեկավարություն առաջնորդողում ԱՄՆ դեսպանի նման կեցվածքը ըստ արժանավորի պիտի գնահատեր։ Իսկ ես կարծում եմ ըստ արժանավորի սովորաբար երբ որ գնահատում են մեր երկրի ներքաղաքական գործընթացները խառնվելու, իսկ այլ հայտարարությունը դրա մասներ վկայում եւ զոհի եւ դահիճի տեղերը փոխելու, այո, ասենք ցանկացած շարժում դե ասել, որ այդ դեսպանը Հայաստանում աներիք չունի։ Չեմ ասում ԱՄՆ պետության դեմ դուրս գծ, բայց կոնկրետ այդ դեսպանի դեմ։ Եվ հայտարարել, որ մենք սկսում ենք ԱՄՆ դեսպանի Հայաստանից դուրս դնելու գործընթաց, այսինքն պերսոնալ նոն գրանտա, եւ մի քանի հազար մարդ շուրջ օրյա նստածուց անում ԱՄՆ դեսպանատան դիմացի հարակից տարածքներում, ոչ ԱՄՆ դեսպանատան տարածքում։ Կեցված կա, չէ՞, ճնշման գործիքա։ Այս շարժումը պետք է, այսպես ասած, ոգին հաղթեր դուխին, սա հոգևոր շարժում է։ Ինչով է կաշկանդված, ինչն են վախերը, որ չեն անում այդ համարձակ քայլերը, ինչի մասին դուք եք ասում։ Չէ, նախ հոգևոր շարժում այդպես ճիշտ չի գնահատել։ Ես համակարծիք չեմ Բագրատ Սերբազյանի այդ ձևակերպանը։ Հոգևոր շարժման իմաստը մարդկանց ընկալումները փոխելն էր։ Եվ որ պահին դու պահանջեցիր Փաշնյանի հրաժարական, իսկ ինքը պահանջել է, այո, ինքը շարժում դառնում է քաղաքական, որտեղ քո պահանջը քաղաքական է։ Հոգևոր շարժման համար հետևյալն է իմաստը, որ մարդիկ իրենց կյանքի առաջնահերթությունների վերաբերյալ փոփոխություններ ունենան։ Այսինքն որն է կարևոր մարդու համար կյանքը, ինչն է կարևոր։ Մարդու վրա կա երկու իշխանություն։ Դա մամոնայի, այսօրվա դոլարի իշխանությունն է, և Աստծո խոսքով, Աստծո պատվիրաններով ապրելու երրորդը չկա։
Դեր ասում են կամ իմնես կամ մամունային, հիրորդ չկա։ Հոգևոր շարժման իմաստը, որ մարդիկ գային մի հոգևիճակի, որ իրենք ապաշխարեն իրենց սխալների, սխալ ընկալումների, գնահատումների, կյանքի իմաստի ապրելու, հա, կենցաղվարության իրենց մեջ հեղափոխությունը մարդկանց ներսում, յուրաքանչյուրին ներսում լիներ։ Եվ մարդիկ ասեն, մենք փողի իշխանություն չենք ուզում։ Ընդ որում որևէ մեկը չափաշխարեցել, որ 2018-ին այս իշխանության հետ էր, այս իշխանությունը բերեց գոնե առնվազն ներողության։ Սա ես համակարծիք եմ ձեզ հետ, բայց սա քաղաքական, երբ որ քաղաքական օրակարգ մտներ, այո, ես ձեզ հետ համակարծիք եմ։ Ցանկացած անձով հրապարակային դաշտում 2018-ից սկսած պաշտպանելա, օգնելա, օժանդակելա Փաշինյան իշխանություն գալու, ինքը պետք է ապաշխարեր։ Այդ թվում նաև շարժման առաջնորդող խմբի շատ ներկայացուցիչներ, որոնք 18 թվականին Փաշինյանը են բերել իշխանության։ Դուք նման ապաշխարանք, այսինքն որ հրապարակավ ասել, այո, մենք սխալվել ենք, եւ այն պատասխանությունը, որ կրում է Փաշինյանը Արցախի կորուստի զոհերի եւ ներկայիճակի համար, մենք մեր վրա, մեր չափով վերցնում ենք պատասխանատվություն եւ հանձնում ենք մեր ժողովրդի դատին, եթե պետք լինի, նաեւ իրավական առնու դատարանների վաղը, չէ՞ միսօր եթե իշխանապողություն լինի, քանի հոգու եք լսել, քանի կուսակցություն, ճիղը չէ նման բան, բայց եթե չի եղել, եթե տարական քաղաքական առումով մարդիկ չեն ապաշխարում, ուր մնաց մարդը ապաշխարի իր ներսում, այսինքն հեղափոխություն անի, կյանքի առաջնահերթությունները փոխի, իսկ դա շատ ավելի դժվար է դեպքում, քան քաղաքական առումով։ Չկա հոգևոր առումով ինքը քաղաքական շարժում է անկախնալից ով ինչա ձևակերպում, ես համակարծիք չեմ, որ պայն շարժումը այլ օրակարգով սկսեց Հայաստանի Հանրապետության տարածքները չզիջել Ադրբեջանի, եթե հիշում եք Տաուշի մասը։ Բայց մայիսի 9-ին այդ շարժումը, որը հավաքեց բազմամարդ ժողովուրդ, մոտիվացիոն ժողովուրդ, շարժումը ասեց Փաշինյանի հրաժարական։ Այսինքն դու մտար քաղաքական օրակարգի մեջ։ Եթե մտել ես քաղաքական օրակարգի մեջ, չեմ ասում ճիշտ է կամ սխալ ես, փաստ եմ արձանագրում։ Դրանից հետո պարտավոր են տալ քաղաքական գնահատականներ նախկին իշխանությունների այսօրվա իրավիճակի եւ ապագայի տեսլականի ներքաղաքական եւ արտաքին քաղաքական հարցերում։ Պարտավոր են դա։ Ակնհայտ է, որ սցենարում ինչ որ մի բան խառնվեց եւ այսպես ասած ինչ որ խոստումներ չիրականացվեցին, որովհետեւ ժամ էր տրվում, 72 ժամ էր տրվում, բայց խորհրդարանական ընդդիմությունը չսկսեց ոչ անվստահության գործընթաց, հետո դապարից հետո մանդատներ վայր չդրեցին պարոն Ապետյան։ Դե կարող են ենթադրություններ անել, ասենք առաջին հայացքից պարզամտություններ շարժման ղեկավարների կողմից նման, ուրեմն ուլտիմատում կերպով Փաշինյանին պահանջներ ներկայացնում, առաջին հայացքից պարզամտություն, թեև չեմ բացառում, որ այդ ճնշումներից հետո Փաշինյանը այդ օրին ԱՄՆ-ի հայտնի իմ նշած անձանց դեսանտը, որ էստեղ էր, իրար հերթ չտալով գալիս էին, ես ենթադրում եմ, որ Փաշինյանը համաձայնվել է ուղղակիորեն կատարել իր տված խոստումները առանց թեթևի թանկի առանց մանևրելու, և ըստ այդմ, ասենք կոնկրետ իմպիչմենտը, որը իրավական առումով միակ գործընթացն էր, որ իշխանապողություն այո լիներ, ասենք Միացյալ Նահանգները ժամանակին միգուցե կարող էր միջնորդ թավորված շարժման առաջնորդներին փոխանցել, որ այդ 18 պատգամավորը կլվեն, ես սուտ տեսական վերլուծում եմ անում, հետո իսկ դրա նպատակը Փաշինյանին կանգնեցնել չէ, դրա նպատակը Փաշինյանին ավելի անկյուն քշելն էր։ Ու Փաշինյանը անկյունում հայտնվեց, համաձայնվեց առանց խաղեր տալու կատարել ԱՄՆ և կենտրոնական հետախուզական վարչության տնօրենի տեղակալի և երկու պետք քարտուղարի տեղակալների և կոնգրեսականների բոլոր պահանջները անվերապահ կատարում, և բնականաբար օրակարգից դուրս եկավ իմպիչմենտի գործընթաց, այդ թվում նաև 18 պատգամավոր, որոնք Փաշինյանը հրաժարական ուզելուց, ընդ որում ես կարծում եմ Փաշինյանը հրաժարական ուզելուց փողոցի ներկայացուցիչ չէր դառնալու, եթե այնուամենայնիվ այդ սցենարը գնար, հա, ասենք առնվազն երկու թեգնացու, Ալեն Սիմոնյան, Արմեն Գրիգորյան, ամտանգության խորհրդի քարտուղարի պարտականություն կատարող անձ, եւ միստը ազգային ժողովի խոսնակի պարտականություն կատարող անձ, այսինքն արեմուտքը իր թեգնացումները ուներ։ Պարոն Ապետյանի դեպ այդ օրերին Թիրախում հայտնվեց Բելարուսի նախագահ Նիկոլ Փաշինյանը, այդպես կուրծք ծեծելով մատեր թափ տալիս, դրան հաջորդեց այս վերջերս Շուշի, օկուպացված Շուշիին այցելել Եվրամիության նախագահող երկրի ղեկավարը ու նաև մի շաք այլ երկրների ղեկավարներ, որքանով է համարժեք մի դեպքում ամբողջ
հարաբերությունները դիվանագիտական խզել, այս դեպքում լուր նայել, թե ինչպես օրինակ Հունգարիայի վարչապետը Շուշիում էլի ասում նույնը, ինչ որ Լուկաշենկոն էր ասել Ալիևին։ Ես կարծում եմ, այստեղ հետևյալ իրողությունն է։ Խնդիրը նա չի, ով Ալիևի հետ առավել մտերիմ է, Լուկաշենկոն թե Օրբանը։ Լուկաշենկոն դեռևս Ալիևի հետ մտերմություն այդքան չէր արել, երբ որ Օրբանի իշխանության ժամանակ մեր սպայի սպանությունից հետո սպանող Ադրբեջանի զինված ուժերի զինծառայողը բաց թողնվեց, չէ՞, հանձնվեց, արտահանձնվեց Ադրբեջան։ Այնպես որ Օրբանի Ալիևի մտերմությունը չէր արել, վաղուց է գալիս եւ այստեղ կարծում եմ Փաշինյանը ավելի շուտ կեցված կա դրսևորում Լուկաշենկո Պուտին տանդեմին։ Ինչպես ասում են, դեռևս վախում է Վլադիմիր Պուտինի հասցեին, մեղմ ասած կոպիտ բաներ ասի ինքը, բայց ասենք այդ ցանկությունների մասին իդեպ ասեց մի մտքի գիգանտ, ովի Կաղազարյան կա, իդեպ նա ասեց Պուտինի պահով, եթե հիշում եք Լուկաշենկոյի վերաբերյալ Նիկոլի ասացներից հետո Աղազարյան ասաց, եթե Պուտինը իր անտես պահի, մենք իր մասին էլ կասենք։ Բայց Նիկոլը չասեց։ Չէ, Նիկոլը, հա, դե նա պատգամավորը Նիկոլը վարչապետի պարտականությունն է կատարում։ Ես կարծում եմ ավելի շուտ այդպես է, Նիկոլը ասաց, լավ, արեմուտքին կարելի է Լուկաշենկոին բացկային կպնել, բայց դե Պուտինին կպնելը պրոբլեմա էլի։ Բայց դու այնուամենայնիվ քո մարդկանցից մեկը, մի պալատ համալվեցի կլիենտներից մեկը, Հովիկ Աղազարյանը, դու խոսի, նա էլ ասեցի դեպ։ Ես կարծում եմ ավելի շուտ դա, որտեղ եթե անկեղծ ու անաչառես, վստահաբար շատ ավելի կոշտկեցված դի Օրբանի հանդեպ է։ Չարեց։ Ուրեմն հետաբար խնդիրը Ալիևի հետ Ադրբեջանի հետ առավել սերտ մտերմիկ հարաբերությունները չի։ Այստեղ կոնկրետ ցեղ շփտելու խնդիր է, ինքը Լուկաշենկոյի հասցեին շփրտեց, Պուտինի հասցեին վախեցավ, փոխարինը իրենց մեջ, ինչպես ասում են, ամրադուխով տղան Հովիկ Աղազարյան ասաց, այ եթե Պուտինը իրան լավ չփայի, մեղմ ասած մի հատ է Պուտինի վրա ու կանստանք։ Ոտապես էս։ Պարոն Ապետյան, ամփոփելով մեր զրույցը, ինչ է կարծում Աշնանը սպասվող նաև աշխարհակաղակական իրադարձությունից առաջ մեզ ինչ-որ ցնցումներ սպասում են, թե ոչ, նկատի ունեմ սահմանազատում, սահմանագծման հետ կապված եւ նաեւ սահմանին տեղ ունեցող իրավիճակով պայմանավորված ինչ-որ պատերազմական իրավիճակի կարող ենք հանգել եւ այսպես ասած ուրբաթ շաբաթի չուտ կա։ Գիտեք, ասենք ստարածի շրջանում առնվազն երկու պետություն կա, որոնք նախանձախնդիր են, որ պատերազմ չունեն, Ռուսաստան, Իրան, սա փաստը։ Ալիևը կգնա այդ արկածախնդրությանը, Իսրայելը կգնա այդ արկածախնդրությանը, իսկ Իսրայել Հեզբոլա պատերազմի բուն նպատակը Իրանի սահմանին մոտեցնելն է պատերազմը։ Ես կարծում եմ, որ Իսրայելը նույնիսկ եթե ԱՄՆ-ի աջակցությունը ամբողջովին ստանա, Հեզբոլա դա համաշ չի։ Ասում ես, Հեզբոլա, ասենք, իրենց պաշտոնական տվյալներով 100 000 մարդունակ խմբավորում ունի, որը բանակ է։ Ունի զրահտեխնիկա, հրթիռային կայանքներ։ Իսկ եթե պարզի, որ Իրանը նաև տվել է բալիստիկ հրթիռներ, որոշ թվեր ասում, Հեզբոլայի գազում մի քանի հազար զինծառայող կա, որոնք փայլուն կերպով ունեն փորձառություն եւ տիրապետում են անօթաչու թրչող սարքերի կառավարմանը։ Ասենք պատկերացրեք, եթե Հեզբոլա ունի մի 300 000 անօթաչու թրչող սարք, դուք պատկերացնու՞մ եք Իսրայելի հրթիռները անգամ չեն բավականացնել բոլոր անօթաչուներին խփելու։ Հետո Իսրայելը ինքը փոքր տարածք է, չէ՞, ունի երկու լուրջ քիմիական գործարան եւ մի ատոմային հետազոտությունների կենտրոն։ Պատկերացնու՞մ եք, եթե այդ հրթիռներից մեկը կամ անօթաչու բականին մեծ քաշով պայթուցի կրող անօթաչուն ընկնի այդ քիմիական գործարանի վրա, այդ Իսրայելից ի՞նչ կմնա։ Եվ Իսրայելը սա ինչ հասկանում է։ Եվ հետեաբար մեր տարածաշրջանը պետք է չպայթեցվի որպես ռազմական գործողությունների թատերաբեմ։ Բայց դա չի նշանակում, որ Ալևես ամեն ճերաշալի իմանալով տիրապետելով Հայաստանից ինքը մաքսիմ չի ուզելու։ Սահմանադրություն նոր, միջանցք, 4-5 մարզերում տարածքներ, 300 000 բնակիչ Սյունիքի մարզ, ասում են 10 000 արդեն ցուցակագրված
անձիկան Սիսիանում բնակվող։ Իսկ կարծում բանտերում բականին միջին եւ ավելի ծանր հանցագործություն կատարած անձին իրենց ընտանիքներով սկզբունքորեն պատրաստ կռնեն պատվավոր ակսոլի բանտերից դեպի Հայաստան, նոր բնակավայրեր։ Ալևն էլ ասում է իրենց ամտանգությունը մեր բարեկամ երկիրը պետք է ապահովի, որի մեջ մտնում է իդեպ Թուրքիան։ Հայաստանում Եվրամիության քաղաքացիական առաքելության դիտորդական խումբ կա, ուսումք մոտ 300 հոգի, իսկ եթե վաղացեմ սուր են դիտորդական խումբ, որոնք հետախույզներ դարձան 3000 կամ 10000, Թուրքիան էլ կարող է դառնալ անդամ այդ, որտեղ Թուրքիան ճիշտ է ԵՄ անդամ չի, բայց նաև Կանադան ԵՄ անդամ չի, իսկ Կանադան էս դիտորդական առաքելություն ունի անձինք, չէ՞։ Այսօր Թուրքիան էլ կարող է դա, այսինքն սկզբունքը ԵՄ անդամակցություն չի, ՆԱՏՕ-ի անդամակցությունն է։ Եվ հետաբար քո երկիրը աշնանաբար բավական մեծ արագությամբ պատար-պատար օգելու են։ Եվ Վահան Ալիևը ասել է մի 50000 Երևան պիտի գան ապրեն։ Ապրել են 10000 ապրել են Երևանում, իրան ջարդեններում գալիս են ապրել, տարածները տվեք, ինչ ասելու Փաշինյանը։ Սրանք մարտահրավերներ են, որոնք վերացական չեն, եւ որի վերաբերյալ Ալիևը հրապարակը միշտ բարձրացնել է։ Այդ մարդու ասածներն ուժը պետք վերաբերվել։ Հիմա Փաշյանը անդիմանալու ոչ ցանկություն է, ոչ ռեսուրս, արարելս, որ ԱՄՆ ասում է, որ դի անոս ըստաբար։ Այդ դեպքում հարց առաջանում Փաշյանի իշխանապողություն ցանկացող ցանկացած անդիմադիր միավոր լինի, խորհրդանական անդիմություն լինի, արտախորհրդանական լինի, Տաուշարան հայերենի շարժում։ Իրենք այս հարցերի պատասխանները ունեն, լուծումներ։ Ես գոնե հրապարակավ անգամ այսպես ուրվագծեր է, ես չեմ տեսել, որս եմ ասում, այն ինչ արվում է մեզ մոտ կորուսների արմով, թիմ եք շարում Միացյալ Նահանգներն է, դրա դեմը խոչընդոտող թեկուզ 1 միլիոն մարդ փողոցում լինի, որս ձեր չի կարող խոչընդոտել, խոչընդոտող պետությանը, որը գործառույթներ է իրականացնում իր համար որպես գործիք Փաշինյանի եւ իր վարչախմբին օգտագործող լինի պետություն, պետության դեմ պետություններն են մրցակցում, պատերազմում, հաղթում կամ պարտվում։ Իսկ այդպիսի պետություն գոնե Հայաստանի հետ կնքված մենք ունենք, չէ՞, շատ պայմանագրով Ռուսաստանի դաշտում, Իրան Իսլամական Հանրապետություն, չէ՞, կան, չէ՞, իրենք դի կեցված դրսևորում, բայց որպեսզի իրենք կեցված դրսևորեն, իրենք դի հասկանան կոնկրետ այս շարժման հետ կապված։ Նախ կեցված դրսևորենք։ Մենք ասելով այս շարժում ենք դի կեցված դրսևորի, իսկ իրենք ասում են չարիքի դեմ, սատանայի դեմ, ճշմարտության եղբայր է, հասկացան։ Բայց դու ուզում ես հաղթել մեկին, դու Փաշնյանին չես հաղթել Հայաստանում։ Բագրատ Սրբազյանը Փաշնյանին չի հաղթել Հայաստանում։ Բագրատ Սրբազյանը Հայաստանը դի հաղթի Միացյալ Նահանգներին։ Կարող է հաղթել, վստահաբար ոչ։ Հնարավորություն կա հաղթելու, այո, հնարավորություն կա։ Մեր ամբողջ զրույցի խոսակցության առանցքներից մեկը այնն է, չես ներկայացրել, այո, հնարավորություն կա, բայց այդ երկրները Ռուսաստան եւ Իրան դա համար դի հստակ մեսիջներ ստանան շարժումի շարժման առաջնորդներից, այդ մեսիջները չկա։ Հետաբար այդ պետությունները զբաղվում են իրենց այլ ուղղություններով կարևորագույն խնդիրներ լուծելու։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։